Մարտի 12-ին Ներքին գործերի նախարարության և Հայաստանի խուլերի միավորում հասարակական կազմակերպության միջև ստորագրվել է համագործակցության հուշագիր։ Հուշագիրը ստորագրել են նախարարության գլխավոր քարտուղար Արա Ֆիդանյանը և հասարակական կազմակերպության նախագահ Մարինե Հարությունյանը։ Արա Ֆիդանյանը շնորհակալություն հայտնելով համագործակցության համար ընդգծել է, որ Ներքին գործերի նախարարությունը պատրաստակամ է հասարակական կազմակերպության հետ համագործակցել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերի շուրջ։ Մարինե Հարությունյանն իր հերթին շնորհակալություն հայտնելով համագործակցության համար նշել է, որ հուշագիրը կամրապնդի նախատեսված ուղղություններով համագործակցությունը։ Հուշագրի ստորագրումից հետո հասարակական կազմակերպության ներկայացուցիչները աշխատանքային քննարկում են ունեցել Ներքին գործերի նախարարության օպերատիվ կառավարման կենտրոնի պետ Արայիկ Առաքելյանի հետ։ Քննարկվել են լսողության խնդիր ունեցող անձանց հետ աշխատանքային համագործակցությանն առնչվող հարցեր։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ օպերատիվ կառավարման կենտրոնում որպես հեռախոսային օպերատոր աշխատանքի անցնեն Հայաստանի խուլերի միավորում հասարակական կազմակերպության լիցենզավորված թարգմանիչներ, որոնք տեսակապի միջոցով կսպասարկեն լսողության խնդիր ունեցող անձանց կողմից ստացված զանգերը։ Քննարկվել են նաև համագործակցության շրջանակում օպերատիվ կառավարման կենտրոնի հետ համապատասխան ծրագիր մշակելու հարցը։